Բաքուն իրեն հրճակել է համաշխարհային կլիմայի փրկիչ ու ՄԱԿ-ի կլիմայական փոփոխությունների կոնվենցիայի 29-րդ համաժողովն օգտագործում է իր իսկ ստեղծած էկոաղետները կոծկելու համար։ Միջազգային մամուլն ու էկոակտիվիստներն աղաղակող բացահայտումներ են անում սամիթի իրական պատկերի ու նպատակների մասին։ Նավթագազային գործարքներ կլիմայի փրկության փոխարեն BBC-ի խմբագրությունը գաղտնի տեսագրություն է ստացել, որում համաժողովի գործադիր տնօրենը փորձել է ներդրումներ ներգրավել Ադրբեջանի պետական նավթագազային ընկերությունում, հնարավոր գործարքը քննարկելով ներդրող ներկայացող մի տղամարդու հետ։ Մենք ունենք արդեն պատրաստի խողովակաշարի համակարգ, ունենք նաև գազի բազմաթիվ հանքավայրեր, որոնք պետք է մշակվեն։ Սոքարը շահագրգռված է նաև կանաչ նախագծերով, կարող ենք ստեղծել համատեղ արտադրություններ։ Սոքարը զբաղվում է նավթի ու գազի առևտրով ամբողջ աշխարհում, այդ թվում Ասիայում։ Կարծում եմ, այս հնարավորությունները արժե դիտարկել։ Պատրաստ եմ օգնել կապհաստատել Սոքարի ղեկավարության հետ քննարկումը սկսելու համար։ Սուլթանովը ոչ միայն ԿՕՊ-ի ղեկավարն է, այլև Ադրբեջանի էներգետիկայի փոխնախարարը, որը նաև Սոքար պետական նավթագազային ընկերության կառավարման խորհրդի անդամ է։ Ադրբեջանական կողմը չի մեկնաբանել սկանդալը։ Նավթն ու գազը կազմում են Ադրբեջանի տնտեսության կեսը և արտահանման ավելի քան 90%-ը։ Սակայն Բաքվի բռնապետը չի համարում, որ իր ղեկավարած պետությունը նավթից ու գազից է կախված։ 19-րդ դարում Ադրբեջանն ապահովում էր աշխարհի նավթային արտադրանքի ավելի քան կեսը։ Եթե այն ժամանակ արևմտյան մեդիան և որոշ պաշտոնյաներ մեզ նավթապետություն էին անվանում, ինչ-որ առումով հասկանալի էր։ Սակայն երբ հիմա են մեզ այդպես անվանում, արդար չէ։ Գլոբալ նավթային արդյունաբերության մեջ Ադրբեջանի բաժինն այսօր 0.7%-ական է, գազի արդյունաբերության մեջ 0.9%։ Թեպետ ՔՈՊ 29-ը կլիմայի մասին է, Ալիևն առիթը բաց չի թողնում այս հարթակում ևս տարածելու իր հայատյաց թեզերը, չկարողանալով հաղթահարել հավերժական բարդույթը։ Ալիևը 4 տարի առաջ սանձազերծած ագրեսիան որակում է պատմական հաղթանակ, իսկ 1 տարի առաջ 100 000 արցախցիների բռնի տեղահանությունն ու էթնիկ զտումը ինքնիշխանության ամբողջական վերականգնում։ Չնայած Հայաստանի կողմից Ադրբեջանի միջազգայինորեն ճանաչված գրեթե 20% տարածքի 30 տարվա օկուպացիային, չնայած իրենց նախնիների հողից ավելի քան 1 միլիոն ադրբեջանցիների էթնիկ զտման ու տեղահանմանը, մենք ստեղծում ենք ավելի հզոր երկիր ինքնաբավ տնտեսությամբ ու անկախ քաղաքականությամբ։ Իր ավակ եղբոր Էրդողանի, Շարլ Միշելի, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ու այլ առաջնորդների ներկայությամբ Ալիևը պարծենում է, թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի թղթի վրա մնացած բանաձևերը կյանքի է կոչել ինքնուրույն։ Մենք ինքներս ենք իրականացրել այդ բանաձևերը, վերականգնելով միջազգային իրավունքը, արդարությունը և վերջ դնելով հայկական օկուպացիային։ Ալիևը նեղսրտած է ոչ միայն Հայաստանից, այլև միջազգային հանրությունից։ Այն պահին, երբ Ադրբեջանն ընտրվեց ՔՈՊ 29-ը հյուրընկալող կողմ, անմիջապես թիրախ դարձավ, ասում է վրդոված Ալիևը։ Ադրբեջանի իշխանությունն ակնկալում էր ՔՈՊ-ին հայկական պատվիրակության մասնակցությունը, սակայն նրանց կարծես հիասթափություն է սպասվում։ Բաքվում հայտարարել են, որ Հայաստանը գրանցվել է ՔՈՊ 29-ին, թեպետ համաժողովին մասնակցելու հրավերին պատասխան չի տվել։ Չնայած Հայաստանը ՔՈՊ-ին մասնակցելու համար գրանցել էր մի քանի ներկայացուցչի, նրանք չեն մասնակցել համաժողովին։ Կարծում ենք, որ սա բաց թողնված հնարավորություն էր նրանց համար։ Բայրամովն ասել է, որ մինչև տարեվերջ խաղաղության պայմանագրի ստորագրումը կախված է Հայաստանից։ Նախագծի հիմնական կետերը համաձայնեցված են, բայց դեռևս կան կարևոր դրույթներ, որոնք պետք է համաձայնեցվեն, ասել է նա։ Ադրբեջանի նախագահի օգնականն էլ նշել է, որ եթե հայկական կողմը չի մասնակցում միջոցառմանը, բայց խոսում է տարածաշրջանային գործակցության ու միջպետական շփումների մասին, նշանակում է Երևանը ձգտում է օգտագործել նման իրավիճակները բացառապես միակողմանի քարոշության նպատակով։ Հաջիևը նշել է, որ ամեն դեպքում Հայաստանն այս որոշումը կայացնում է ինքնուրույն։ Բաքվի պատվավոր հյուրերից են նաև թալիբները, որոնք իրենց տեղն են զբաղեցնում Ալիևի պատկերացրած քաղաքակիրթ հանրության շարքերում։ Թեպետ Վրաստանը երկրի ղեկավարի մակարդակով է մասնակցում ՔՈՊ 29-ին, Թբիլիսիից բոյկոտում են Ադրբեջանում անցկացվող համաժողովը։ Շվեդ էկոակտիվիստ Գրետա Թունբերգն ակցիա է անցկացրել։ Հայտնի բնապահպանի պնդմամբ Ադրբեջանը ՔՈՊ 29-ը որպես ցուցափեղ է օգտագործում, խստացնում է իր վերահսկողությունը կեղծ կանաչ օրակարգի վրա, հզորացնում ու ամրապնդում է իշխանությունը և սրում տարածաշրջանային լարվածությունը։ Մարիկ Ոստանյան, Էպիկենտրոն։